Մայիսի 6-ին, 8-ին, 10-ին առանձին վայրերում սպասվում է կարկուտ, մայիսի 7-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Երևանում անձրև կգա կեսօրից հետո։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 7-ից 10 աստիճանաբար կբարձրանա 4-ից 7 աստիճանով։ Շիրակում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 15-ից 19 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 15-ից 18 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը կլինի 4-ից 7, իսկ ցերեկը կլինի 10-ից 13 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 6-ից 9, իսկ ցերեկը կլինի 14-ից 18 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 9-ից 12, իսկ ցերեկը կլինի 14-ից 18 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 12-ից 15 աստիճան։ Արարատում գիշերը կլինի 9-ից 12, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 11-ից 13, իսկ ցերեկը կլինի 20-ից 23 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 11-ից 14 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 11-ից 14 աստիճան։ Դե ինչ, բարձր տրամադրություն ենք մաղթում, չնայած մի քիչ անձրևային օրվան։ Մնացեք Օրագիր Նյուզի հետ։